Ես ինչ հոլովակներ եմ անում, տենց օր չկա, որ մեկը չհայտնվի ու չասի՝ դու ռուսի դեմ չես, դու ռուսաֆոբ չես, դու ռուսաֆիլ ես։ Լսեք, ես ինքս ռուսաֆոբ եմ, բայց հարցը էդ չէ, հարցը էն ա, որ դուք ում դռան շունն եք, որ գալիս եք ինձ պրետենզիա եք անում, թե ես ռուսաֆոբ եմ, թե ռուսաֆիլ եմ։ Կուզենամ ռուսաֆիլ կլինեմ։ Ձեզ ինչ, դուք ով եք։ Ո՞վ ա ձեզ իրավունք տվել գաք ինձ ասեք, թե ես ռուսաֆիլ եմ ու դա վատ ա։ Դա վատ ա, ես համարում եմ, որ դա վատ ա, ես համարում եմ, որ Ռուսաստանը հանցագործ ա Հայաստանի նկատմամբ և ես պարտադրում եմ, որ ռուս բլոգերները դրա մասին խոսան։ Թող արդարանան, թող բացատրեն, թող պատմեն իրանց պետությունը ինչ հանցագործություններ ա արել հայ ազգի դեմ։ Բայց ես եմ տենց մտածում, դրա համար ես ուզում եմ, ասում եմ, բայց դուք ով եք, դուք ում դռան շունն եք, որ գաք ինձ ասեք, թե դու ռուսաֆիլ ես։ Կուզեմ կլինեմ ռուսաֆիլ, կարող ա ձեզանից պետք ա վախենամ։ Եթե ես համարեմ, որ ռուսաֆիլությունը իմ երկրի համար լավ ա, ես կլինեմ։ Կարող ա ձեզ եմ բանի տեղ դնելու, ձեզ եմ լսելու։ Դուք ով եք вообще։ Էդ ինչ պրետենզիաներ ա, դու ռուսաֆիլ ես։ Քիչ ա մնում ասեմ, լավ եմ անում ռուսաֆիլ եմ։ Կուզեմ կլինեմ ռուսաֆիլ։ Երկու աչքի թայն էլ կհանեմ միանգամից։ Ձեզ չեմ է հարցնելու ես ինչ լինեմ։ Բայց սա ես չեմ արել է, որ ինչ-որ մեկի դուրը գամ։ Ես սենց եմ կարծում, դրա համար ես գնացել եմ էս միտինգին պաստառով, որտեղ ես ասում եմ, որ ուզում եմ Հայաստան ուղարկեն международный միրотворецներ, ՆԱՏՕ-ի միրотворецներ, որ ռուսական բազան հանեն շպրտեն, որովհետև ես եմ կարծում, որ այդ բազան մեզ վատ ա։ Դուք ընդհանրապես այդ բազայի նկարը տեսել եք։ Դուք դրա մեջի տղեքի նկարները տեսել եք։ Ամեն երկրորդը թուրք ա։ Չեք տեսել դրանց։ Ուզբեկ ա, տուրկմեն ա, էդ դուք ձեր հույսը այդ տուրկմենների վրա, ուզբեկների վրա եք դրել։ Ռուսները իրանց հետ լրիվ թուրքական դեմքով են, էդ հերիք չի, բայց կողքերը նստած են իսկական ուզբեկ ու թուրքմեն։ Դուք չեք հասկանում դրանք ովքեր են։ Ձեր բազան դրել եք ձրի։ Դուք գիտեք, որ ձրի ա, այդ ուզբեկներին, թուրքմեններին դուք ձեր փողով եք ուտացնում, մեր փողով եք ուտացնում, որ վաղը մեզ մեջքից խփեն։ Դրա համար եմ ես դեմ։ Դեմ եմ, դրա համար էլ ես տարբեր օրեր, տեսնում եք, տարբեր շորերով եմ, գնում եմ նույն պաստառով, ասում եմ, որ մեզ պետք են ինտերնացիոնալնը, международный միրотворецներ, որ այս բազան հանենք շպրտենք, մեզ մեջքից չխփեն այդ ռուս թուրքերը։ Բայց ես սա անում եմ, որտեվ ես եմ սենց մտածում ու ես եմ դա ուզում, բայց ոչ թե որ դուք պետք է ասեք ռուսաֆիլ չլինես, դրա համար ես ձեզ եմ ուզում ապացուցեմ։ Դուք այդքան չկաք։ Այ իմ ոտի տակի կեղտ։ Եկել ա ինձ նոր մի երկու րոպե առաջ էր, եկել ա ինձ այդ Գոռ Ավետիսյանը, որ այդ ճիճուն, այդ ցիլոյով պոլոս ճիճուն, եկել ա, թե դու ռուսաֆիլ ես։ Ես ռուսաֆոբ եմ ու ես գնում եմ այսենց տեղեր, ես կանգնում եմ։ Ու պրիչոմ գիտեք, Պուտինի ժողովուրդը նկարում ա ու արդեն FSB-ում ուղարկում են, KGB ուղարկում են, սենց բաները լավ աչքի տակ ենք, բայց ես թքած ունեմ։ Թքած ունեմ, նրա համար չէ, որ ես անվախ եմ։ Թքած ունեմ, որտեղ ես բրիտանական պասպորտ ունեմ։ Իրանք ինձ ոչ մի բան չեն կարող անեն, ես իրանց Ռուսաստան չեմ էլ գնում, բայց սա ես անում եմ, որտեվ տենց ա պետք իմ ազգի համար, իմ երկրի համար։ Ես միլիոն տոկոս համոզված եմ, բայց ոչ թե ես անում եմ, որ դուք պետք ա գաք ինձ ասեք ռուսաֆիլ ես, թե ռուսաֆոբ ես։ Կուզեմ ռուսաֆիլ կլինեմ, կուզեմ վաղը ռուսաֆոբ կլինեմ։ Դուք ով եք, որ ինձ ասեք։ Էդ դուք պետք ա մտածեք, ինչ ուղիով եք գնում, ինչքան եք օրը, քանի անգամ եք ձեր մտքերը փոխում, ում համար եք աշխատում, ում ոտի տակի փալասն եք, ում ոտերն եք լպստում։ Ոնց որ խփնված լինի, այ մարդ, ինչքան գիժ կա ինձ ա հանդիպում, գալիս ա թե ռուսաֆիլ ես, Ինձ պրոստը ջղայնացնում է այդ փաստը, որ ինչ-որ մեկը մտածում է, որ իրավունք ունի գա ինձ ասի, թե դու ռուսաֆիլ ես։ Ես ռուսաֆիլ չեմ, բայց եթե ռուսաֆիլ եմ, լավ եմ անում։ Դու ո՞վ ես։ Աչքիդ թայն էլ հանում եմ։